Nu te-ai dat nicio dată. Nu te-ai dat nicio dată.
Nalik. Az jan. Merrem zes harten. Sa kapali charat kombinatna. Խնդրում եմ միացեք մեր խաղ ակցիային։ Ներկադրությունով պահ հասավ օրհասականի տղեկ Երևանից հացադուլեն կայնե ու միջի մի քանի րոպե բոլոր կապի միջոցները անջատել են հանքի։ Ընդհանրապես կապ չկա տղեկի հետ, ոչ մի տեղեկություն չունեք։ Թե առողջական վիճակը, թե իրանց հոգեբանական վիճակը։ Ոչ մի տեղեկություն չունեք։ Ընդհանրապես տեղեկություն չունեք։ Հիմա ամբողջ ցելի մի օրը ընդհանրապես տեղեկություն չկա ու մեր համար շատ մի հատ անհանգիստ վիճակ է առաջացել, տղեկի կյանքի հետ խաղ է խաղում։ Ու ընդհանրապես չեն էլ ուզում վերականգնել կապի համակարգը։ Մեր պահանջը շատ արագ բոլոր կապի միջոցները վերականգնել, որպեսզի մենք իմանանք մեր տղեկի կյանքի մասին։ Խնդրում եմ տարածեք։ Ժողովուրդ, հիմա փակվում է գլխավոր մայրուղին։ Հանուն մեր տղեկի կյանքի համար։ Միչև որ դրական պատասխան չստանան, կապի միջոցները չվերականգնեն հանքի, ճամփե չի բացվելու։ Գլխավոր մայրուղին, որը նշանակություն ունի նաև ռազմական մեծ նշանակություն ունի։ Սա կյանքի հետ խաղա ու փակվում է գլխավոր մայրուղին Երևանի հետի։ Մեր հանուն մեր տղեկի կյանքի համար։ Նկարիք, չարատ կոմբինատն է, ընդհանրապես ոչ մեկին վեճին չի։ Երբ որ վերականգնեն կապի միջոցները, ճամփեն կբացի։ I'm going to go to the next one.
Să mână ceaia combinat și șnurcă. Da, la afe, papi, deși nu ușa duci în gara, dar ăștia e viciat. Da, bă, când vom juna vărtă. Da, ca o mână afe. Hop, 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 Ոչինչ որ կյանքի հարց է, երեխան հասկանում եք, որ երեխա կա, բայց կյանքի հարց է. Ճանապարհ փակելը ժամանակավոր բնույթակերում, մինչև որ հացադուլավորների հետ մեր կապը չվերականգնեն։ Քանի որ տղեկը հացադուլի մեջ են ու ոչ մի տեղեկություն չունեն։ Ах, ты, а, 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 а,
Հրցրեք է, լիտս է կուշտա գնը։ Համբեր, հրցրեք է, լիտս է գյուհումո, կարասուպ չի գնում, տովան է գինը։ Oi.
Ponton.